Բարոյ զարգել հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս պահին իմ հյուրն է Թեհրանի Հայդատի հանձնախմբի նախագահ Իսահակ Յունանիսյանը, բարոյ պարոն Յունանիսյան, շնորհակալ եմ կրկին մեզ հյուր գալու համար։ Իրանի հետ քննարկումները, Իրանի շուրջ քննարկումները մեր օրակարգից կարծեք թե դուրս եկել, բայց վերջին գոնե մեր հանդիպման ժամանակ հիշում ենք Իրանը ինչ պրոակտիվ քայլեր էր իրականացնում, զորքերի տեղաշարժ, Հայաստանի տարածքային ամբողջականությանը աջակցող հայտարարություններ, բայց ի վերջո մենք տեսանք, որ հայկական կողմից կարծեք թե արձագանք չկա կամ կա բացասական արձագանք եւ Իրանը կարծեք թե թեքվել է դեպի Ադրբեջան։ Դա այդպես է թե ոչ, խնդրեմ։ Այո, ժամանակահատվածին սեպտեմբեր ամիսին էր, որ Իրանը զորք կուտակեց Նախիջևանի եւ Ադրբեջանի սահմանին, այդ ընթացքում էր, որ Իրան-Ադրբեջան բավականին լեզվակռիվ ունեին երկու կառավարության անդամների միջև, այո, Հայաստանի նկատմամբ եղան բավականի դրական հայտարարություններ Իրանի կողմից։ Տեսեք, մի սցենարիոն էր, որ այդ օրերին պետք է այն ինչ որ պատահեց նոյեմբեր 16-ին Սիսիանի հատվածում եւ Ադրբեջանը հարձակում արեց Հայաստանի վրա, դա պետք է պատահեր սեպտեմբերի 24-ից 26-27 ժամանակահատվածում, որ Իրանը զորք բերելով կանխեց Ադրբեջանի այդ քայլը եւ զորքի կուտակումը հենց այդ էր նշանակում։ Եվ եթե հետևենք այդ թվականից էսկոմ, ոնց որ Մեղրի միջանցք կամ Մեղրից ճանապարհ ընդհանրապես էլ չէր խոսվում եւ ուշադրությունը դարձրել էր Ադրբեջանը հատկապես հայտարարություններում, ուշադրությունը դարձրել էին այլ հատվածներ, օրինակ Սիսիանի հատված կամ ուրիշ հատված։ Ոնց որ Իրանը այդ քայլով կանխեց Մեղրի կողմից միջանցքը, բայց դրանից հետո այն ինչ որ պատահեց այս Հայաստանի վարչակազմի շատ հակասական հայտարարություններ, օրինակ Արարատ Միրզոյանի այցը Իրանում մի բան էր ասում, Հայաստանում մի բան էր ասում, Արմեն Գրիգորյանը մի բան էր ասում, օրինակ հերոստալիքում, հետո ասուլիսում ուրիշ բան էր ասում, ոնց որ Իրանը ինքը հասկացավ, որ գործ ունի մի իշխանության հետ, որ հստակ որոշում չունի միջանցքի մասին, եւ տեսանք, որ արդեն այս վերջին մեկ շաբաթվա ընթացքում Իրանը բազմաթիվ քաղաքական գործիչներ հայտարարեցին, որ մենք այլ ընտրանքային ճանապարհ ունենք Եվրասիա դուրս գալու համար եւ այդ ճանապարհն էլ կարող անցնել Ադրբեջան։ Հիմա դրա մասին եմ ուզում խոսել, պարոն Յունանիսյան, ուրեմն սեպտեմբերին ակտիվորեն որ քննարկվում էր, ի վերջո լուր հայտնվեց եւ նաեւ դա չերկվեց, որոշ շրջանակների կողմից նաեւ հաստատվեց, որ Իրանը պատրաստակամություն է հայտնել աջակցել Հայաստանին տեխնիկապես, նյութապես հյուսիս-հարավ ճանապարհի կառուցման մասով, որպեսզի Հայաստանը ավելի ամուր կապված լինի Իրանի հետ, նաև տարատեսակ այլ աջակցությունների մասին էին խոսում, ի վերջո եղավ այնպես, որ Հայաստանի իշխանությունների չարձագանքը կամ գուցե դիվանագիտական խողովակներով մերժումը բերեց նրան, որ Իրանը պայմանավորվեց Ադրբեջանի հետ հյուսիս-հարավ ճանապարհ անցկացնելու մասով եւ նաեւ Իրանի տրանսպորտի նախարարը, եթե չեմ սխալվում, վերջերս համաձայնագիր կնքեց Ադրբեջանի իր պաշտոնակցի հետ, ըստ էության մենք կարող ենք համարել, որ Հայաստանի այդ հյուսիս-հարավ ճանապարհի պրոյեկտը շատ կասկածի տակ է եւ շատ վիճելի կենսագրություն է, ճակատագիր է իրեն սպասվում։ Այո, տեսեք, նման հայտարարություններ սկզբում, որ ասացիք սեպտեմբեր ամսին եւ որ հուսալի էր մեզ համար, անարձագանք մնաց Հայաստանի կողմից եւ ես կարծում եմ դրա պատճառով էր, որ հիմակվա process-ներն ենք տեսնում Իրան եւ Ադրբեջան համագործակցության եզրին եւ բայց այդ հայտարարությունները ոչ մեկը Իրանի կառավարական մասշտաբով չէր, որ մենք կկառուցենք ճանապարհ կամ զորքը կմնա կամ զորքը կմտնի Սյունիք, մենք ընդդեղում կունենանք ռազմաբազա, այսինքն կար, տեսեք թերթեր կամ տելեգրամյան ալիքներ կամ վեբսայթներ գրում էին, որ Իրանը առաջարկել է միջամտել եւ ռազմաբազա ունենա Սյունիքում, բայց դա կառավարական առումով հայտարարություններ չէր եւ մեծ մասը
լրատվամիջոցներ եւ որոշ մասնագետների առաջարկներ էր, որ լայն էլ քննարկվեց, բայց կառավարական առումով Իրանի կառավարությունը նման հայտարարություններ չէր արել, բացի հյուսիս-հարավ ճանապարհի կառուցումը, որ դա էլ այս օրերին տեսնում ենք, որ ընդհանրապես չեն խոսում մասին, եւ դուք ճիշտ եք այո։ Հիմա ինչ տրամադրություններ կան Իրանում, որովհետեւ ես այս հարցադրումներն անում եմ ամենևին Իրանին չմեղադրելով, որովհետև մենք տեսանք, որ սրանից առաջ Իրանը ամեն կերպ փորձեց Հայաստանի հետ համագործակցության ինչ-որ ընդհանուր դաշտ ստեղծել, Հայաստանի իշխանությունները որևէ կերպ չարձագանքեցին, չնպաստեցին այդ դաշտի ստեղծմանը, հիմա նաև Թուրքմենստանում ինչ-որ փաստաթղթի ստորագրում եղավ, խնդրեմ դրա մասին խոսեք եւ նաև ընդհանուր այդ թուրքմենստանյան այդ Թուրքմենստանում տեղ ունեցած այդ գագաթաժողովը հանդիպումը ինչ էր ասում, որտեղ այդտեղ խոսք գնաց Ադրբեջանի տարածքային ամբողջականության վերականգնման մասին, Իրանը շատ ավելի ստիպված է կարծեք թե իր անվտանգությունից ելնելով ավելի պրո-ադրբեջանական դիրքորոշում դրսևորել։ Տեսեք, Թուրքմենստանում ընդհանրապես էքոյի շրջանակի նիստն էր, որ տեղի ունեցավ եւ հանդիպում տեղի ունեցավ Ալիև եւ դոկտոր Ռայիսին, հանդիպումը տեղի ունեցավ իրանական թերթերը մանավանդ 3 Իրանում Արման Մելի թերթը առաջի շաբաթում տպեց, որ վերջնականապես Իրանին զրկեցին Հայաստանից եւ կտրեցին սահմանը եւ Սոչիում այնինչ որ պայմանավորվելին Փաշինյան, Ալիև եւ Պուտինը դա է որ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը պետք է լինի եւ Էրդողանը դրա մասին խոսեց։ Այո, սա շտելով ներողություն, որ Արաքսի հովտով է անցնել ճանապարհներն ու երկաթը։ Այս հայտարարությունը, այս թերթը ընդդիմություն էր, այսինքն Իրանի մյուս թև հակառակ դոկտոր Ռայիսի թև կուսակցությունի կապված թերթն էր, որ նման հայտարարություն արեց, բայց 3 Ջամշիդին, պարոն Ջամշիդին, որ լինում է դոկտոր Ռեյիսի գրասենյակի քաղաքական հարցերով տեղակալը, ինք հայտարարեց, որ ես Թուրքմենստանում ամբողջ նիստին ներկա եմ եղել դոկտոր Ռայիսի եւ Ալիևի հանդիպմանը, այդ նիստում ոչ մի հարց չի քննարկվել Զանգեզուրի միջանցքի մասին եւ դոկտոր Ռեյիսին հստակ նորեն կրկնել է Իրանի դիրքորոշումը, որ Մեղրի հատվածը եւ Հայաստանի հատվածը մեր կարմիր գիծն է եւ դա Ալիևին փոխանցել է եւ պարոն Ջամշիդի փոխանցմամբ եւ հայտարարությամբ Ալիևն էլ հայտարարել է, որ մենք որևէ խնդիր Հայաստանի սահմանին եւ Իրանի սահմանի հետ չունենք եւ որևէ մեծ ծրագիր էլ այդ կապակցությամբ չունենք։ Եվ շարունակեց, որ դոկտոր Ռեյիսին էլ հայտարարել է, որ մենք համաձայն ենք ինչպես ասած նախքին ճանապարհների վերականգնմանը, որովհետեւ ասում էր Ղարաբաղի առաջի պատերազմի ընթացքում Իրանը տուժեց երկաթուղագիծը, որ Իրանից գալիս էր Նախիջևանից եւ գնում էր դեպի Ռուսիա, մենք զրկվել ենք 30 տարի եւ մենք համաձայն ենք նման հաղորդակցության ճանապարհի, այսինքն ինձ թվում է, որ իրակնարկն է տալել, որ Իրանը համաձայն է վերականգնվի հին երկաթուղագիծը իր տարածքով, որովհետև շեշտել է, որ մեր տրանզիտի ճանապարհը ամենահարմար ճանապարհն է, չի ասում Հայաստանի միջանցք, ասում մեր տրանզիտի ճանապարհը եւ իրենք կարծում եմ Իրանը համաձայնվել է երկաթուղագծի։ Իրանը ինչու է այս ճանապարհով գնում, հասկանալով, որ ինքը ավելի ուժեղ է եւ կարող է վերահսկողության տակ պահել այդ երկաթգիծը, իսկ ըստեյության մտավախությունն է, որ եթե Հայաստանով անցնի, ապա Հայաստանի այս թույլ իշխանության պարագայում կտրեն Իրանը Հայաստանից։ Ձեր մոտ է այդ բնականաբար Իրանը վերջի իրադարձությունների առումով ոչ Ադրբեջանին է վստահում, ոչ Հայաստանին եւ ես կարծում եմ բնդումը, որ երկաթուղագիծը շեշտում է, որ մենք համաձայն ենք նախքին երկաթուղագծի կառուցմանը, հենց այդ է նշանակում, որ իր տարածքով լինի եւ ինքը հսկի։ Մենք կարող ենք նաեւ արձանագրել, որ Ադրբեջանը ըստ էության աշխարհաքաղաքական այս խաղում առնվազն Իրան-Հայաստան հարաբերությունների տրանսպորտային այս ճանապարհների հանգույցների մասով
հաղթողը դիրքերում եւ կարողացավ անել այնպես, որ Հայաստանը խաղից դուրս մնա եւ Իրանը ստիպված իր հետ գնա պայմանավորվածությունների։ Այո, ես համաձայն եմ ձեզ հետ։ Հիմա վերադառնանք մի փոքր համայնքային կյանք, որը նաեւ վերաբերում է այսօրվա իշխանություններին։ Հայաստանի իշխանությունները ունեն որոշում, ըստ որի նպատակ է դրվել Սփյուռքի գործերով գլխավոր հանձնակատարի գրասենյակին կից ունենալ համայնքներում հանձնակատարներ։ Ես այս հարցը քննարկել եմ տարբեր Սփյուռքի գործիչների հետ, այդ թվում նաև ձեր կուսակիցների հետ, որոնք ամենաազդեցիկ քաղաքական ուժերն են Սփյուռքում, եւ մեծամասամբ մարդիկ վստահ են, որ սա արվում է հիմնականում դաշնակցության դեմ, դաշնակցական կառույցների դեմ, եւ նաև շատերի մոտ կասկած տարակուսանք առաջանում, օրինակ ինչպես է Սփյուռքի գործերով գլխավոր հանձնակատարը իր ներկայացուցիչը նշանակելու Թեհրանում։ Մենք գիտենք Իրանը ինչպիսի սկզբունքային դիրքորոշումներ ունի այս մասով եւ դժվար թե ընդունի որևէ մեկին իր երկրի տարածքում իր երկրում ապրող որևէ համայնքի գործերին խառնվող օտար պետությունից նշանակվող որևէ մարդ։ Դուք այս գաղափարի հետ մասին ինչ կարծիք ունեք։ Տեսեք, նախ որ ես համոզված եմ, որ այդ ինչ որ 10 օր 15 օր առաջ հայտարարեց, որ մենք ունենալու ենք Սփյուռքի անձնակատարներ տարբեր համայնքներում, դա արդեն 6-ից 7 ամիս է, որ արվում է։ Այսինքն մենք ձեզ հետ նաև քննարկել ենք այդ պրակտիկ գործողությունները Սփյուռքում։ Արվում է, այսինքն ես կարող եմ ասեմ հենց պատերազմի սկզբից նման աշխատանք Հայաստանի իշխանությունը Սփյուռքում տանում է եւ մենք Իրանում, մանավանդ Թեհրանում էլ նման բանը արդեն մեզի շոշափելի է դարձել։ Բայց նաև իրենք հայտարարում են, որ այդ անձնակատարը Սփյուռքում չի ստանալ որևէ մեկ գումար եւ սիրողաբար կաշխատի։ Ես մտածում եմ, որովհետեւ եթե նման անձ, օրինակ եմ ասում, Իրանում հայտարարվի, որ այսինչ անձը այսքան աշխատավարձ է ստանում, ինքը Իրանի կառավարության կողմից գուցե լրտես համարվի, հենց այդ պատճառով է, որ հայտարարում են մենք չենք վճարում, բայց բնականաբար ոչ մի անձ ձրի հիմա այս պայմաններում չի աշխատի եւ այս աշխատանքը իրենք 6-ից 7 ամիս է տանում են եւ այո, օրինակ Իրանում ուղղակի դաշնակցության դիմաց է արվում, նմուշ ասեմ ձեզի, մենք մեր Բելգիայի հայտարարի ընկերներից իմացանք, որ 2 գիշեր առաջ շատ կասկածելի ձևով Բելգիայում, Բրյուսելում մի շարք անհայտ մարդիկ Ռուսաստանի դեսպանատան դեմ բողոք են կազմակերպել, որը մեր դաշնակցական ընկերներն ասում են, որ հայտնի չի ովեր են։ Այսինքն այս նշանակում է, որ այդ պարակտումը եւ քայլը շատ ժամանակ առաջվանից պատրաստվել է եւ հիմա իրագործվում է։ Բելգիայի 2 գիշեր առաջվա Մոսկվայի Ռուսաստանի դեսպանատան դիմաց ակցիան դա է նշանակում եւ հետարքիր դա է, որ նման բանը, որ արվում է, միշտ արվել է դաշնակցության կողմից տարբեր դեսպանատների դիմաց, օրինակ եմ ասում, պատերազմի ընթացքին Ամերիկայի դեսպանատան դիմաց, Ֆրանսիայի դեսպանատան դիմաց, Իսրայելի դեսպանատան դիմաց։ Հիմա այդ ժողովրդի ակնկալումը նման հարցից դա է, որ հիմա էլ դաշնակցությունն է նման ցույց կազմակերպում, որը դա էդի հարված է դաշնակցության, բայց ես կարծում եմ մենք կարող ենք պարզաբանելով, որ դա մեր աշխատանքը չէ։ Հիմա տեսեք, տպավորությունն է, որ դաշնակցությունը ըստ էության ամբողջ համաշխարհային այդ կառույցը հայտնվել է Փաշինյանի իշխանության թիրախում, մենք այսօր նաև անդրադարձել ենք մի թեմայի, ուրեմն Փաշինյանին շատ մոտ կանգնած մի վիդեոբլոգեր, որը նաև ընտրությունների ընթացքում գլխավոր շտաբ Փաշինյանի ընտրական գլխավոր շտաբ ելումուտ ուներ այն ժամանակ, երբ որ նույն տարածքում էին գտնում Փաշինյանը, Արցախի նախագահ, հիմա ինքը եթերում հայտարարում է, որ ընդ որում այս եթերը օգտագործում են ադրբեջանցիները, իրենց հեռուստատեսություն են տանում այդ ելույթները, ասում է, որ հայերի ցեղասպանությունը կազմակերպել են ոչ թե թուրքերը, իրագործել են ոչ թե թուրքերը, այլ դաշնակցությունը։ Դուք նաև որպես դաշնակցության անդամ, ձեր համար արդյոք սպասելի էր եւ արդյոք անկալելի է, թե ոնց կարող է Հայաստանում բնակվող մարդը ազգությամբ հայ այսպիսի հայտարարություն անել։ Տեսեք, որն է նպատակը, թաքնված։ Տեսեք, թե 70 տարի խորհրդային միության ժամանակ փորձել են դաշնակցության
հասցեին նման արտահայտություններ անել եւ շատ բազմիցս է եղել հակադաշնակցական դիրքորոշումը խորհրդային ժամանակ։ Անկախությունից հետո էլ տեսել ենք, այսինքն առաջին նախագահի ժամանակ վերաբերմունքը դաշնակցության դիմաց եւ այս դժբախտաբար արմատացել է մեր ժողովրդի մեջ մի հատված կան, որ հավատում են, հիմա ավելին, որ մի հատված ունենք, որ ընդհանրապես չի ուզում ընդունի այս իշխանության սխալները եւ ամեն ինչ որ ասում են հավատում են, բնականաբար այդ հատված ժողովուրդը նման հայտարարություն էլ կհավատա։ Բայց գիտեք ինչա, այս վարչակազմը եւ բոլոր իշխանությունները Լևոնից բռնած միջև Փաշինյան, սրանք բոլորը գիտակցում են, որ միակ ուժը, որ կարող է իրենց դեմ աշխատանք տանել, դաշնակցությունն է իր ամբողջ կառույցով։ Դուք մենք 24 երկրում մեր հայ դատի գրասենյակները եւ կառույցները բավականի աշխատանք են տանում։ Օրինակ, հենց այս հունվարին կլրանա Թեհրանի հայ դատի 40-ամյակ, այսինքն 40 տարի մենք շարունակաբար ցեղասպանության ճանաչում եւ անկախությունից հետո էլ Արցախի ինքնորոշման հարցում մենք քարոզություն ենք տարել։ Նայեք, հիմա 3 օր առաջ Ավստրալիայում, որ քննարկվեց խորհրդարանում ցեղասպանության հարցը, կամ Անգլիայում, որ անցյալ շաբաթ քննարկվել, սրանք անում է դաշնակցությունը։ Դե բայց պարոն Յոնացյան, ինչ երեսով է գնալու օտարազգիներին խնդրելու, որ ցեղասպանությունը ընդունեն, որ հայրենիքում Հայաստանում հայկական շրջանակները, որոշ շրջանակներ, իշխանությանը հարող շրջանակներ պնդում են, որ այդ ցեղասպանությունը դուք եք արել։ Սա խնդիր չէ ամբողջ հայության համար։ Տեսեք, նախ որ դուրսի ժողովուրդը կամ ուրիշ պետություններ կամ ուրիշ պարլամենտի անդամներ նրանք գիտակցում են, որ ցեղասպանությունը ինչ է եւ ինչ է կատարվել, այսինքն նրանք մի իշխանության կամ մի հատվածի արտահայտությունով չի որ որոշում են, որ որտեղ նրանք խզում են այդ հարցով իրենց հարաբերությունը Թուրքիայի հետ։ Բայց թուրքական լոբին էլ դա ձեր դեմ կարող օգտագործել։ Այո, հա, տեսեք հայերն են ասում։ Այո, հիմա մենք փորձում ենք, այսինքն վերջի 2-3 ամիսում մենք փորձում ենք տարբեր երկրներում տարբեր տեղացի ժողովրդին, ասենք որ նման արտահայտություններ կամ նման բաները քաղաքական առումով է օգտվում Հայաստանի իշխանությունը եւ նրանք էլ այդքան անխելք չեն, որ նման հայտարարությունների գնան, բայց ճիշտ է, դժվարացնում է որոշ առումով ցեղասպանության ճանաչման հարցը մեզ համար։ Իսկ ընդհանրապես առողջ հասարակության մեջ ինչպիսի ճակատագրի կարժանանար այդպիսի հայտարարության։ Օրինակ ձեր համար ասենք հավանական կհամարեիք, որ ասենք Իրանում որևէ մեկը պաշտպաներ իրանցի լինելով, պարսիկ լինելով, պաշտպաներ Իսրայելը, այդ Իսրայելի գործած մեղքերը բարթեր իրանցի ժողովրդի վրա, ինքը ինչ ճակատագիր կունենար Իրանում։ Տեսեք, ես կարծում եմ այդ բանը մենակ Հայաստանում այմա պատահում։ Օրինակ Իրանի հարցում բազմիցս լսել ենք, որ արաբական երկիները Պարսից ծով անվանել են արաբական ծով, չէ՞։ Տեսել ենք Իրանի ժողովրդի վերաբերմունք այդ հարցի նկատմամբ։ Մի օրվա մեջ գուցե միլիոնից ավել թույթ է եղել, որ Պարսից ծովը Պարսից ծով է։ Իրանում բնականաբար նման հարցերում չեն նայում դու ինչ թև ես, իշխանություն ես թե ընդդիմություն ես։ Իրանի ամբողջական հարցը, անվտանգության հարցը, եթե մեջտեղ լինի, Իրանում ոչ մի իրանցի հակաիրան նման արտահայտություն չեն եւ ես դժբախտաբար մենք մենակ Հայաստանում ենք տեսնում։ Երբ Հայաստանում ասում են նախքան ընտրությունները ես որը մի հատ ռեպորտաժ էր տեսնում էին, որ կնոջից հարցնում են, ասում են լավ արել Ադրբեջան իր ուղերը վերցրել, լավ են կարել տվել ենք, մեզ պետք է սպանեին։ Դուք հետո մտածում եք, որ դաշնակցության հասցեին չեն ասի այդպես բան, մի կին կամ մի մարդ, որ նման մոտեցում ունի իր երկրի տարածքի ամբողջականության, իր զավակների մասին, որ ասում 5000 մենք զոհ ենք տվել եւ ասում են, որ լավ են արել, բնականաբար նման արտահայտություն կսպասենք։ Շնորհակալ եմ, պարոն Յունանյան։ Ես եմ շնորհակալ։ Շնորհ գալու համար։ Ես հիշեցնեմ, որ դրուցում էի Թեհրանի հայ դատի հանձնախմբի նախագահ Իսահակ Յունանյանի հետ, տեսություն կհանդիպենք։